Պան Հակոբյան, արդեն մի քանի այսպես գործողումներ են լինում ազգային ժողովիցում, հիմնականում իշխանության ներկայացուցիչներն են լինում։ Ինչով է պայմանավորված այս հանգամանքը։ Չեմ կարող ասել, բայց միայն իշխանության ներկայացուցիչները չեն, օրինակ Մոսկվա կատարած ազգային ժողովի նախագահի այցի ժամանակ հանդիմության ներկայացուցիչները նույնպես եղել են պատվիրակության կազմում, այնպես որ չի կարելի ասել, որ միայն իշխանության ներկայացուցիչներն են գրում գործողում։ Այսինքն որևէ տրամադրվածություն չկա, որ ընդդիմադիրներին չտա։ Որևէ տրամադրվածություն լինի։ Այնպես ես չեմ տեսնում այդպիսի տրամադրվածություն։ Նախորդին մենք տեսանք, թե ինչպես են դիմավորում ազգային ժողովի նախագահին պատվերակցության անդամներին Կիպրոսում։ Այս ամենը դուք ինչպես եք գնա։ Կազմակերպված ինչ որ միջոցառումներ են, կազմակերպված բնականաբար մի քանի հոգով, որևէ բան այդ առումով չունեմ ասելու, ակնհայտ է, որ դա ամբողջ, հա, օրինակ Կիպրոսային վերաբերմունքը չէ, ընդամենը մի քանի հոգի քաղաքական շարկումներից ելնելով, չգիտեմ, կուսակցական պատկանելությունից ելնելով, ինչ-որ ակցիաներ են անում։ Չեք մտածում, որ ամեն դեպքում դրսում Սփյուռքում ձեր հանդեպ վերաբերմունքը փոփոխվել է և պատերազմից հետո մեղադրանքները շատ են։ Ոչ, չեմ կարծում, որովհետև ես արդեն ասացի, 4 հոգին չի կարող ներկայացնել, օրինակ, ամբողջ Կիպրոսահայությունը։ Պարոն Հակոբյան, տեսեք, իշխանությունը, Նիկոլ Փաշինյանը նաև երեք ազգային ժողովում խոսեց, որ մենք պատրաստվում ենք խաղաղության, խաղաղությունն է մեր նպատակը, որ խաղաղությանն է մասին է խոսքը, եթե Ադրբեջանը մեր միշտ տարածքները ուզում գրավել, միշտ խոսում են նոր տարածքներին, անգամ Սևանը գրավելու մասին։ Եթե չեմ սխալվում, 94 թվականի հրադադարից հետո միշտ Ադրբեջանը խոսել է այդ ռետորիկայով, իսկ մենք խոսում ենք շատ կոնկրետ խաղաղության մասին, հիմա այդ խոսակցությունները ընդհուպ մինչև, հա, այդ Ադրբեջանի կողմից արվող ռետորաբանության համարում եմ հերրակա բանակցություններ, հա, որ իրենք իրենց շահերն են փորձում առաջ մղել, մենք պետք է մեր շահերը առաջ մղենք, բայց մենք շատ կոնկրետ գիտենք, որ խաղաղության մասին է խոսում։ Մեր շահերը ո՞րն է, պարոն Հակոբյան, որովհետև անհասկանալի են առումով, որ Հայաստանի Հանրապետության սուվերենությունը, Հայաստանի Հանրապետության սահմանների ամրապնդումը և վերջիվերջո հասկանալ, որոնք են Հայաստանի Հանրապետության սահմանները, դրանք են մեր շահերը, որ պետք է այդ շահերը պահելով մենք գնանք խաղաղության։ Ամրապնդում արդյոք նշանակում է, որ մայիսի 12-ից զինված ուժերը ադրբեջանական մեր հողում են, և մենք դուրս չենք անում այնտեղից։ Հենց դրա մասին է խոսքը գնում, որ ի վերջո գնանք այդ դեմարկացիա և դելիմիտացիա և հասկանանք, որոնք են մեր սահմանները, և արդյոք եթե նրանք գտնում են մեր սահմաններում, նրանք պետք է դուրս գան մեր սահմաններից, բնականաբար։ Դրա մասին է խոսքը։ Ռուսաստանի նախագահն խոսեց, որ գլխավոր շտաբում է իրենց քարտեզներ։ Ձեզ հայտնի է եկամ Նիկոլ Փաշինյան թիմին ասել, ինչի մասին։ Ես համենայն դեպս ես չունեմ տեղեկություն Ռուսաստանի նախագահի նշած քարտեզների մասին։ Ամեն դեպքում դուք տեղյակ եք, որովհետև նաև խոսակցություններ կա հնարավոր փաստաթղթի ստորագրման մասին։ Ինչ փաստաթուղթ է, ինչ է։ Ես չունեմ տեղեկություն, ինչ փաստաթուղթ է, քանի որ փաստաթուղթը դեռևս քննարկման փուլում է իմ ունեցած տեղեկություններով, և որքան գիտեմ, այդ քննարկումների ժամանակ մեր փոխվարչապետը բնականաբար մասնակցում է այդ քննարկումներին և անում է ամեն ինչ, որ Հայաստանի շահը լինի իր, այսպես ասած, շահական դիրքերում, մեր շահը լինի շահական դիրքերում։ Ապաշրջափակման մասին է խոսում, իշխանությունը կոմունիկացիաների առաջնահերթության մասին է խոսում, դրա մեջ ներառվում ամեն դեպքում կա խոսակցություն, որ Զանգեզուրի միջանցքը կարող է եւ Գիտեք, այդ հարցերով թերևս Մեր Գրիգորյանը կպատասխանի ավելի կոնկրետ, ես ավարտենք զրույցը, ես գնամ նիստի, հա։ Շնորհակալություն։